Այգելի ընկերներ, հուսով ենք կապը թույլ կտա մեր խոսքը ավարտենք, ուրեմն զրուցը կգնա ներքին իրադարձությունների մասին, մենք նշել ենք, որ մենք ունենք 3 կարևոր խնդիր, դա աղդամն է, որ ճանապարհը փակ է եւ դա պետք է մնա փակ, եւ մենք մեր շնորհակալությունն ենք հայտնում բոլոր մեր քաղաքացիներին, ովքեր որ աջակցում են եւ մասնակցում են այդ միջոցառմանը. Երկրորդը դա Ռուսաստանի կողմի հետ, ռուս խաղապահների հրամանատարության հետ ճիշտ քաղաքականություն վարելն է, եւ երրորդը, սկսենք այս երրորդի վրա մի քիչ ավելի մանրամասն ունենք բանանենք, ներկայացնենք, թե ինչ հակադարվում կապված ներքին իշխանական գործընթացների հետ, ավելի կոնկրետ, որ նախկին ղեկավարները փորձում են վերահաստատել, վերականգնել իրենց լիարժեք իշխանությունը, եւ սա մեծ վտանգ է իրականում, ինչու, որովհետեւ մենք եւ սա շատ լավ գիտենք, որ եթե Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, էքս նախագաները եւ այդ էքս ղեկավարները իրանք լիարժեք վերահաստատում են իրանց իշխանությունը, ապա ընդդիմության գործերը, այսպես ասեմ, ծանրանելու, այսինքն մենք շատ լավ պատկերացնում ենք, որ դա Արցախի ինքնորոշման հարցին այնքան չի օգուտ, եւ հենց դա չի նպատակը առաջնահերթ, ինչքան որ այ վրեժ լուծելը ներքի այդ իրանց ընդդիմադիր ուժերին ընդհուպ հնարավորա միջև ֆիզիկական վերացումը, եւ դա սաղն եմ պատկերացնում, եւ այս առումով հենց Արայիկ Հարությունյանը եւ Ազատ Հայրենի կուսակցությունը հաշվեք, այդ նռնակի օղակը արդեն քաշել են, հիմա եթե բաց թողեն պայթելու, սա վերջի պահն է, ասելիքս ինչու՞ն է, բնականաբար այս ամեն ինչ հասկանում է նաեւ Ազգային ժողովի երկրորդ ուժը, Սամվել Բաբայանը, եւ ինքն էլ շատ լավ գիտի, որ իրան էլ ելնելու նույնիսկ ճանապարհ էլ չկա, որ ուզեն ասենք թողեն ստեղից գնան փրկվեն, փրկվելու եղանակ էլ չկա, եւ սա ինչի՞ է բերելու, սա բերելու է պայթունի, ուրիշ տարբերակ էլ չկա, մարդկանց Արայիկ Հարությունյան իր կուսակցության հետ նես դիրքը մատրել, որ իրանք պետք է նաս մերց կայնեն, որպեսզի այդ նախկին ղեկավարները իրանք իրանց իշխանությունները չվերահաստատեն, որովհետև շատ լավ գիտենք, որ սկսվելով հենց առաջինը Սամվել Բաբայանից, մենք էլ ենք ցուցակում, Տիգրան Պետրասյանը պետքա պատրաստվի, եւ ով որ մի բան ասել իրանց դեմ, մի տեղ լայք ադրել, հատ սաղի հետևից գնալու է, սաղի հետևից Ղարաբաղցի օրը են առնել, ուրեմն բան մի կտոր հացդ կեր, սուս արած նստի, որ ձենը դուրս չգա, թե չէ վատ առնելուս, ա ռեժիմ ա մտնելուս տեղ շատ ավելի վատ, քան թե միգուցե նաև 90-ականների ռեժիմը, եւ սրանում նա վտանգը, այս առումով մենք իրականում մենք այս լարվածությունը արժի մեկս մեկից հասկացանք, դե մենք հասկացանք, քննադատել ենք եւ այն, բայց այս լարվածությունը սենց որ աճումա, սա պայթունավտանգ է, եւ ինքը հենց վտանգա նաև մեր հայրենիքի համար, ինչու, որովհետև այդ որ այդպես այդ նախկին ուժերը փորձում են վերականգնել, իրանք կարող հակառակ էֆեկտ կստանան, բավական է Սամվել Բաբայանը 4-5000 մարդ հավաքի այնտեղ, եւ իմ կարծիքով կա հավաքի, չի լռելու, կանգ չի առնելու, եւ մյուս կողմն էլ գիտի, որ Սամվել Բաբայանը գա իրանց ա սկսելու ճնշելը, դա բնականաբար, հա գիտենք, որ այդ հարաբերությունները այդպես են, հիմա հնարավոր կլինի այդ լարվածությունը նվազեցնել, մենակ մի դեպքում, եթե ուրեմն գործ նախկին իշխանությունները իրանք իրանց ծրագրից հետ կանգնեն, որովհետև պարզա, որ Սամվել Բաբայանի նահանջելու տեղ չունի, ինչքան էլ խոստան, որ այ մենք քեզ չենք ձեր չենք տալու եւ այլն, այդ խոստումները ոչ մեկ չի հավատալու, եւ շատ հնարավոր է, որ այս ընթացքում ոչ թե նախկին ղեկավարները վերահաստատեն իրանց իշխանությունը, այլ Սամվել Բաբայանը վերցնի իշխանությունը, դուք պատկերացնում եք, մի 4-5000 հոգով Սամվել Բաբայանը սկսի շարժվել, շատ ծանր արնելու սաղի համար, եւ որոշները, որ մտածում են, որ անցած անգամ Սամվել Բաբայանի հավաքին
Մարդիկ եղել են, քիչ չեն եղել, բայց այնքան շատ չեն եղել, ինչքան որ սպասվում էր, եւ թվում է, թե Սամվել Բաբայանի ի վիճակի չի մարդ հավաքի, ես ասեմ, չարաչար սխալվում են, որովհետեւ են հավաքին նաեւ մի քիչ կազմակերպչական խնդիրներ նա եղել, անձրև նա իր դերը խաղացել էական, եւ այն, որ երկրորդ օրն էլ, եթե Սամվել Բաբայանը շարունակեր հավաքը, հենց այն վաղ սաղի բղոները հանելու էր պետնախարարով եւ այլն։ Հիմա այդպես էլ նման է դրան, որովհետև այդ հավաքը մի օր չլինելու, առնվազն երկու օր լինելու է, եւ նահանջի տեղ չկա, բացի դրանից տրամադրությունները փոխված է ժողովրդի սաղս են կլարված, սաղս։ Հիմա եւ սա իր վտանգներով, որ կարող է բախումը լինի, այդ բախումը ինչի կբերի, չգիտենք, թե ինչ հետևանքների կլինի, եւ ինքն իրանով արդեն տհաճ երևույթ է։ Եվ անցանկալի հետևանքներով հիմա ազատ եւ այս մեղքը լնելու է հենց առաջին ազատ հայրենի կուսակցության վրա, եւ ազատ հայրենի կուսակցությունը պետք է հասկանա, որ եթե մենք իրանք առաջադրում են Սամվել Շահրամանյանին, իսկ Սամվել Շահրամանյանը, քանի որ Բակո Սահակյանի օրոք եղել է ԱԱՑ-ի պետանշնակը, որ իրանք նույն թիմից են, ամենայն դեպս ինչքան էլ ասենք էությամբ տարբերելն են, բայց դե հիմա էս է, ազատ հայրենի կուսակցությունը լավ այդ գաղափարից հրաժարվի, որովհետև սա վտանգ է, նաև կրկնում եմ, այտենց չմտածեն, որ այտենց մի քանի դեպուտատ իրանք կարելով են հարցերը լուծեն, 4-5000 մարդ հավաքվի, սաղ ծանր վիճակում են հայտնվելու, չերես շուր ծանր վիճակում, եւ հենց դրա մեղքը լինելու է առաջնահերթ ազատ հայրենի կուսակցության վրա։ Եվ ես կուզեի ուշադրություն դարձնել, թե պատմական որոշում ենք կայացնում, պատմական, եւ բացի դրանից այսպիսի վիճակ չեն գցում, էլի, որ ոչ դիմացինը ելք չունի, թե ելք չունի պայթելու այս ամեն ինչ, չի կարա չպայթի, ասելիքս հիմա բերեք նման բաների չհասցնենք, բերեք մեր իրար նկատմամբ թեկուզ բացասական մեր վերաբերմունքով միգուցե ատելությունը փորձենք մեր երկիրը խաղաղ պահելու եւ այս վիճակից դուրս գալու համար այդ ատելությունը թողենք մի կողմ, չսրենք, չլարվենք իրար դեմ, առանց հետ լարվածենք, եւ լարվածա ամբողջ ազգը։ Սա է իմ կարծիքով ապագա անելիքը, եւ բացի դրանից մենք շատ լավ գիտենք, որ նաեւ այդ մարդիկ ասում են, ովքեր որ այսքան ժամանակ ինչ որ մեկը միտեղ դեմ արտահայտություններ արել, իրանք են սաղը արդեն դուրս գալու, պետքա դուրս գան, որպեսզի որ այդ հալածանքների եւ այդ ճնշումների տակ չենք, որովհետեւ մենք գիտենք, որ նախկինները ճնշելուց ինչպես էին ճնշում, եւ Շուշուի գաղութու դրա վառ օրինակն է, եւ Սամվել Բաբայանը ինքը իր կաշվի վրա դա զգացել է, ամեն ինչ անելու է, որպեսզի երկրորդ անգամ, Շուշուի գաղութ արդեն չկա, բայց դե կան ղեկավարները նախկին, եւ կա իրաց վերաբերմունքը եւ մոտեցումները, նույնն է հիմա անելու են ավելի վատ, եւ դա Շավիր Ղարայանը, որ իր գրառումներում այդ բաները անում, այդ նամյոկները անում, դա սաղենապարզ պատրաստված, թե ինչպես է գործը տեղի ունենալ, գործընթացը առաջ գնալու եւ այլն։ Եվ բացի դրանից, հենց Սամվել Շահրամանյանին ուղղակի հարգելով իր կերպարը որպես մարդ անձնավորություն, ես իրան էլ չէի ցանկանա, որ ինքը այս ծանր վախտին ժամանակ ինքը նման պատասխանատվություն վերցնի իր վրա, եւ ամբողջ այս կոժնոկոլան 20-30 տարվա քանդված եւ անարդար ղեկավարած երկրի արդյունքները հենց վերջում իր վրա թափվի, եւ իմ կարծիքով հենց ինքը արժի նույնիսկ հրաժարվի այդ գաղափարից, այսքանը ներքին այդ իրադարձությունների վերաբերյալ ինչ ենք փորձում անենք մենք, ուրեմն Արցախի հեղափոխական կուսակցությունը, մի փորձում մենք լայնացնելու ենք մեր շարքերը, եւ մոտ օրերս քննարկում ենք հարավիրելու, նիստ ենք հարավիրելու կուսակցության, ինչու՞ն է նպատակը նրանումն է, որպեսզի ռուսական կողմի հետ կարողանանք ճիշտ գրագետ քաղաքականություն վարել եւ այդ թիմը ձևավորել, ովքեր որ կարողանալու են ռուս խաղապաների հրամանատարության հետ
գրագետ զրուցան։ Այսա չի նշանակում, որ գնում են ճանապարհ փակենք եւ այլն։ Սա ամենայն դեպս արագបាន ոչ կարեւորա, ոչ իրական, եւ այդ մենք որ նման քայլեր ենք արել, դա հենց մեր կուսակցությունների եւ ազգային ժողովի մեղքն է, եթե կարողանային իրանք ճիշտ գրագետ այդ քաղաքականությունը վարեին ռուսների հետ, մենք նման բաներ անելու առիթ էլ չենք ունենա, ոչ էլ ցանկություն կունենայինք։ Ոչ ստիպված կնենք ավելի ճիշտ նման քայլերի, հիմա քանի որ ոչ մեկ գործող ուժերից չի կարողանում այդ բանակցությունները եւ քաղաքականությունը, դա վարի մենք վերցնում ենք մեր վրա, մեր այսպես ասեմ, մենք վերցնում ենք մեր վրա այն առումով, որ մենք ենք սկսելու հենց ռուսների հետ բանակցությունները վարել եւ լինել բաց մեր հասարակության հետ եւ փորձել հասնել դրական արդյունքների, սանումնա մեր նպատակը։ Մոտ օրերս էլ կլինի այդ նիստը, կուսակցությունը ուրեմն շարունակելու է իր գործունեությունը այդ ուղությամբ, իսկ ներքին իրադարձությունների մենք կհետևենք նաև Սամվել Բաբայանի հայտարարություններին, դեռ ձևակերպումներ կա, եթե Սամվել Բաբայանը մի քիչ փոխի, ինքը ավելի է ուժեղանալու մի քանի անգամ, եւ ասեն, այս խաղը, որը որ այս գործընթացը, որը որ նախնի ռեկավարությունը սկսել է, ֆրալով ասա իրանց դեմ եւ կրկին կոչուս բոլորին, բերեք այս լարվածությունը նվազեցնենք, բերեք իրար չուտենք, երկիրը ծանր վիճակը մա, այս վիճակից դուրս կգանք, հետո ոչինչ, էլի վերջը-վերջո ինչքան էլ ընդդիմություն ենք, իշխանություն ենք, ինչքան էլ ատոմ ենք, մենք մեկը մեկիս ֆիզիկապես վերացնելու որևից է նպատակ եւ մտքերը ոչ էլ չի նման բան անցած, բայց որ բախումների եւ նման քայլերի ընթացքում ճշնամին ներխուժեցտե, այ արդեն դեղ արյունահոսությունը, արյունահոսությունը լինելու լուրջ։ Դրա համար ոչ եմ անում բոլորին, բոլոր քաղաքական ուժերին, անկախ նրանից թե ոնց են մենք իրար վերաբերվում, սթափ գնահատել իր վիճակը եւ էմոցիաներին չտրվել, ամբիցիաներին չտրվել։ Շնորհակալություն, հաջողություն, կապի մեջ եղեք, մենք մեր հետագա քայլերի համար դեռ կներկայացնենք բոլորին։